Բարգավաճ Հայաստանի օրա կարգում այլևս կոալիցիայի թեման չկա Այսօր ազատությանը զրույցում նշեց ԲՀԿ-ի խմբակցության ղեկավար Նաերա Զորաբյանը։ Ուշագրավ է, որ թեև Զորաբյանի իշխող հանրապետականը ԲՀԿ-ին կոալիցիա մտնելու առաջարկ չի արել, բայց միևնույն է, դուսակցությունը քննարկել է այդ հարցը։ ԲՀԿ-ի ղեկավարը չթագծրեց, այս հարցի շուրջ մտեցումները տարբեր են եղել։ Խնջել է տեսակետ ին վորոժ գործընկերների կողմից, որ նպատակահարմար է այս փուլում միջև խորհրդարանական ընդդրությունները լիներ համագործակցության որևէ ֆորմատում։ Գախնիկ չէ, որ ունենք այլ տեսակ է դեմ եմ այո ես կատեգորիկ կտրականապես խիստ կտրականապես գտնում եմ որ բացարձակապես աննպատակահարմար է եւ ես չեմ հավատում մեկ տարով կոալիցիաների արդյունավետությանը Կանիվոր Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի համոզմամբ 2017 թվականի խորհրդարանական ընտրություններից մի քանի ամիս առաջ հանրապետականի հետ կոալիցիա կազմելը նպատակահարմար չէ, Զորաբյանին հարցրեցին, artյոք իսում են դաշնակցական գործընկերոջ Արմեն Ռուստամյանի այն տեսակետը, թե իշխանությունները վարկաբեկված են, ցույց է մտավախություն ունեն որ ընտրություններից առաջ իշխանության մազ կազմելով իրենց վարկանիշն են կնկնի։ Որևէ ժամանակ, որևէ իշխանություն, ինչ որ շատ մեծ վարկանիշ չի ունեցել եւ դա գաղտնիք չի եւ ասենք դրա մասին ասել էի ինչ որ հայտնագործություն չի բայց կրկնում է մեր մոտիվացիան բացարձակապես դա չէ մեր իմ մոտիվացիան այն է որ բացարձակապես ես Անիմաստ եմ համարում։ Ես որևէ կերպ չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է 8-ը կամ 9-ը ամսվա համար ամսվակտրվածքով արդյունավետ կոալիցիա լինել։ Ես նման կոալիցիաների արդյունավետությանը չեմ հավատում։ Մեր քուսակցությունում, խմբակցությունում կամ մարտիկ, ովքեր հավատում են, ովքեր գտնում են, որ դա կլիներ ամենաճիշտ տարբերակը։ Ես այդ տեսակետը չեմ kissում։ Ոգրամասնությունն է դեքին զորեղ։ Գիտեք, եկեք, ես կրկնում եմ, քանի որ այդպես լուրջ քննարկում չի եղել, ես չեմ ցանկանում հիմա ինձ ներքին քննարկումները հապարակել։ Կոալիցիայի առաջարկ չի եղել Բարգավաճ Հայաստանի օրակարգում, այլևս կոալիցիայի թեման հույսուն են չկա։ Հայ հեղափոխական դաշնակցությունը միջդերև լրիվ հակարակ տեսակետ ունի։ Դաշնակցությունում կարծում են, որ անկամ կարդ ժամանակ հատվածում կարելի է իմարտքանց հույս ներշնչել։ Խմբակցության քարտուղար աղվան Վարդանյանի փոխանցման բայժամ իրենք հանրապետականի հետ քննարկում են ոչ թե պաշտոնների հարցը, այլ երկրի զարգացման համար անհրաժեշտ քայլերը։ Մենք գիտենք երկրի առաջին խնդիրները, գիտենք այս շրջանի տնտեսական բարդակային խնդիրները եթե մենք չենք կարողանալ այնպեսի մեսեջներ ուղարկել ձեր միջոցով նաև մեր հանրությանը որ երկրում դրական փոփոխությունների ակնկալիք կա հույս է առաջանում մարտեկ տեսնում եմ որ լույս է Երևում մնացած հարցերը երկրորդական են 10-րդական են մենք սրավարայինք աշխատում բայց ելի է քիչ եղել չէ կոալիցիայում ելի դες չի հաջողվել փոխել այդ իշխանություն դուք բարերարապար նշում եք որ համակարքային իշխանություն եկեք ժողովրդակները եկեք ժողովրդակները չխառնենք երբ որ դաշնակցությունը եղալի կոալիցիայում իհարկե ժամանակը այլ էր, հնարավորությունները այլ էին, այսօր արդեն նոր պայմաններում, նոր սահմանադրութեական կենսքի կոչելու պայմաններում այդ հնարավորությունը էապես մեծանորել և որտեղ Աղվան Վարդանյանին հարցրեցին, արդյոք իսում է իր գործընկերոջ Արմեն Ռուստամյանի այն տեսակետը, որ իշխանությունը վարկաբեկվաց է։ Հայդ դխմբակցության քարտուղարն ասաց, թե այդ հարցի շուրջ ամբողջ արժյոտարը ստեղծվեց լրագրողական համագի կողմից, բայց իմա արդեն ամեն ինչ իր տեղն են գел։ Եկեք չկենտրոնանանք այդ խնդրերի վրա։ Այական հետևոր ցանկացած իշխ նույնիսկ ամենա բարենոփոխ իր կարներուն անպայման ունենում է հեղինակության կորուստ, բայց սա որևէ բան չի նշանակում, մենք մեր ելմանկետը այդ չէ, մեր ելմանկետը երկրում քորակական փոփոխուններ իրականացնելու հնարավորությունից օգտվելն է։ Լանգվաց է արդյոք կոալիցիան, վտանգված է հնարավոր համագործակցությունը հանրապետականի եւ դաշնակցի։ Վերաշխատանքը նույն ընթացքով շարունակում ենք, որևէ վտանգված խնդիր չկա։ Ինչու՞ արդյունք չունեք միինչեւ այսօր։ Մի քանի շաբաթ է արդեն կննարկում ենք։ Ինչի՞ շուրջ համագործակցություն։ Եկեք ավելի կոռեկտ եւ ճշգրիտ լինենք։ Երևի թե 10 օր է արվել այգույնը։ Ես ենթադրում եմ, որ այս ընթացքով թերևս ամենահաշվի մենք շփմապատիծ մենք ունենանք որոշակի պատկերացումներ եւ մասնակցության ձևաչափի եւ համապատասխան պատասխանատուությունների ճանաչումը վերաբերյալ։ Հանրապետականում նույնպես իշխանության վարկաբեկված լինել չլինելու թեման կարծես թե փակված են համարում, ինչպես ազատության դրույթում նշեց պետա իրավական հանձնաժողովի նախագահ Հովանես Սահակյանը, իհարկե ականջահաճո չէ իրենց հասցեին նամանվորակումներ լսելը, բայց կարծում եմ թե Ռուստամյանն իրենց վիրավորելու միտում չի ունեցել։ Հանրապետական падգամավորը կարծում է թե փորձի արվում շահարկել այս թեման։ Դաշնախցություն հանրապետական հարաբերությունները թեժացնելու եւ ինչ որ հանգրվանի հասցնելու համար։ Կան քաղաքական ինչ որ թեվեր ուժեր, որոնք դեմ են նա դաշնակցություն հանրապետական հնարավոր կոալիցիային կարող է իրեն սրտով չլինեմ եկ փոքրն է սրտով զլինա չգիտի կան նման ուժեր չեմ ուզում անուններ տամ կարող եմ ընդհանրել դե կլինեմ